Teď krát pán Alex Holding-ը Սամվել Ալեքսանյանի հետ կապ ունի, թե չունի։ Նախագծի հետ կապված ինչ կասեք։ Քննարկվել է խմբակցությունում այն նախագիծը, որ ինքը ներկայացրել չի քննարկվել։ Դե ինքը ասել է, որ ինքը ասել է, որ չի քննարկել, դա գաղտնիք չէ, որ ինքը չի ներկայացրել սկզբից հանրությանը, որը ես ողջունում եմ, որպեսզի նախ եւ առաջ հասկանանք հանրության տրամադրվածությունը։ Այն բանը, որ մենք պետք է ունենանք արեստավարժ զինված ուժեր, կարծում եմ, որևիցե մեկի մոտ կասկած չի առաջացնում։ Այն բանը, որ ցանկալի է, որ սահմանագիծը պահեն ոչ թե նորակոչիկները 18-19 տարեկան երիտասարդները, այլ ավելի մեծ փորձ ունեցող մարդիկ, նույնպես որևիցե մեկի մոտ կասկած չի առաջացնում։ Եվ այն փաստը, որ որոշ մարդիկ դրա պատճառով լքում են Հայաստանը, նույնպես որպես խնդիր առկա է։ Եվ մենք կարծում եմ, այս քննարկումով նաև պետք է գտնենք այն ոսկե միջինը, որ կարողանանք լուծում տանք, որովհետև եթե Հայկ Սարգսյանը կամ որևիցե մեկը մի հատ բան առաջարկում, եւ մենք գալիս ասում ենք, չէ, դա ճիշտ չի, ու եւ որևիցե նոր բան չենք առաջարկում կամ շտկում չենք առաջարկում, այդ նշանակում է մենք որևիցե բան չենք անում։ Իսկ սա հենց սոցիալական անարդարությունը խորացնելու ես կարծում եմ, որ դառնալ, օրինակ 10 միլիոն մեկը կարող է վճարելի երեխան չգնա, բանակ մյուսը ոչ եւ նա նորից առաջնագծում կա։ Ես կարծում եմ, որ դա այն հարցերից մեկն է, որ պետքա քննարկենք, այո, որովհետեւ կարող է մի իրավիճակ ստեղծվել, որ հարուստները ճակերտավոր ազատվեն։ Ուստի պետք է ինչ հենց ձեր իշխանությունը, ես ձեր լիդերներ, մշտապես դեմ արտահայտ։ Ես ձեր հետ համաձայն եմ, բայց իմ ասածը հակառակի մասին չէ։ Դուք ընդունում եք, չէ՞, որ խնդիր կա այնուամենայնիվ, կան բազմաթիվ մարդիկ, ովքեր որ կուսափում են, կան բազմաթիվ մարդիկ, որոնք ցանկություն ունեն վերադառնալու, եւ ունենք մի իրավիճակ, երբ որ սահմանին կանգնում են հաճախ այն մարդիկ, որոնք որ փորձի առումով բավականին անփորձ են։ Այսինքն մենք պետք է ֆիքսենք բոլոր խնդիրները, նաև ձեր ասած խնդիրը, քննարկենք եւ լուծումներ տալով գնանք առաջ, բայց ձեւ անել, որ չէ, այդ առաջարկը վատն է, ուրեմն եկեք ընդհանրապես դրա մասին չխոսենք, որևիցե խնդրի հետ կապված սխալ է։ Այս համանահդրական դատարանի դատավորներին, անդամներին ինչ անշանակում թոշակի ուղարկելու, տենց նախագիծ կա, ազգային ժողովում տենց նախագիծ չկա։ Չէ, բայց հերոստատիտողներն է պետք է հասկանան, ինչի մասին է շնորհակալություն։ Ես թոշակի ուղարկելու կապված կներեք, ով ընդդիմադիրները, ով ես ներողություն եմ խնդրում, եթե տենց բան կա, որ կարծիք է հնչում, որ դա կաշարք է, ուրեմն նշանակում է, որ այն դատավորները, որոնց մասին խոսք է գնում, պնդում է կատարում, որ իրենք կաշարակեր են։ Այդ պարագայում ինձ թվում է թեման դուրս է գալիս շրջանառությունից։ Ասում են նվաստացուցիչ է, որ դատավորները պետք է համաձայնեն։ Ինչի՞ նվաստացուցիչ։ Ինչի՞ նվաստացուցիչ։ Ասում են իշխանությունը դատավորներ կան։ Եկեք ճնշումներ չճնշենք դատավորներին առաջին հերթին, մեկ խոսքը վերաբերում է մի ամբողջ համայնքի։ Եկեք ես իշխանով որ գիտեմ, որոշ դատավորներ նաև կարծիք են հայտնել, որ այո, իրենք կդիմեն եւ կօգտվեն այդ իրավունքից, եկեք չճնշենք, ինչ որ հանրային կարծիք չձևավորենք եւ հնարավորություն տանք օրենքը գործի, օրենքը ընդունվի, թող արդեն հետագայում որոշում ունենան։ Ով կնա։ Ես մամուլում եմ կարդացել, ճիշտ ասած անուն չեմ կարող նշել, բայց գիտեմ ինչ որ մարդիկ ասել են, որ վատ տարբեր է։ Դեսեք, հակադարձում են այս նախագծին, որ ոչինչ չանելու դիմաց տարիներ շարունակ նրանք պետք է հսկայական գումարներ ստանան բյուջեից եւ միջդեռ այդ գումարները տեղը այլտեղ է բարձրացվել։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր գումարը այլտեղ կարելի է ծախսել, յուրաքանչյուր հարցի հետ կապված կարելի է տենց բան ասել։ Ես համաձայն չեմ, որ դատավորին կարելի ասել, որ ինքը ոչինչ չանող մարդ չի կամ տարիներ ոչինչ չի արել։ Դատավորը ընդհանրապես շատ տենց պաշտոններ կան, հասկանում եք, շատ տենց պաշտոններ կան, որոնք ամենածանր ու ամենավատ կացության մեջ են դնում մարդուն, որտեղ միշտ կան դժգոհ կողմեր։ Ուստի ես համարում եմ, որ դա սխալ է, նույնիսկ կենսաթոշակին գնալուց հետո։ Այնուհանդերձ, եթե դատավորները չօգտվեն այս հնարավորությունից, դուք մեծամասնություն ունեք այս օրինակիցը կանցնի, ինչպես է լուծելու սահմանադրական դատարանի ճգնաժամը։ Սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծված է, որովհետև ակնհայտ է, որ այնտեղ այն խնդիրները, որոնք այսօր առկա են, թույլ չեն տալու, որպեսզի շարունակվի այն իրավիճակը, որը որ կար մինչ օրս։ Այն է, այդ հարցը ժամանակի խնդիր է, լուծվելու, որովհետև մեկի մոտ կասկած չլինի մարտավարության,
աշխատել ա ոչի, գործել ա ոչի տարբերությունը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ցնցումների չենթարկեն, որպեսզի դատական համակարգը ցնցումների չենթարկեն, առանց այդ էլ շատ ու շատ խնդիրներ ունեն, ու կարելի ասել ամենապրոբլեմատիկ համակարգերից մեկն է, նման ձևով փորձում ենք հարցը լուծել, որպեսզի չլինեն խոսակցություններ, որ իշխանությունը ճնշում է գործադրում եւ այլը, մի համակարգի վրա, որը տարիներ շարունակ սպասարկել է նախկին իշխանությունը, ընտրվում է եւ արվում է ամեն ինչ, որ ամեն ինչ լինի օրինականության սահմաններում եւ ցնցումներից զերծ, բայց այն բանը, որ այդ հարցը լուծվելու է, ինչպես լուծվեց ազգային ժողովի հարցը, ինչպես լուծվեց Սերժ Սարգսյանի իշխանության հարցը, թող որևիցե մեկի մոտ կասկած չհարուցի։ Բայց այդ օրինագիծը, որով կլուծվի ձեր կարծիքով, ես կարծում եմ, եթե մենք տենց գնահատական ենք տալիս, ապա կարելի է համարել, որ սա միջոցներից մեկը, հնարավորություններից մեկը կարող լինել դատական համակարգում արկա ճգնաժամին լուծումներ տալ։ Եթե չեն օգտվում դատավորները, այլ քայլեր ունեք զինանոցում ձեր ասած ճգնաժամը լուծելու համար։ Եթե ձեզ թվում է կամ ինչ-որ մեկին թվում է, որ իմ քայլը խմբակցությունը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը տենց օր ու գիշեր նստած մտածում է, որ հիմա ինչ անի, մի հատ տենց բան անի, ոչ, դա օրակարգային հարց է, կլինի, կհասկանանք ինչ է, հաջորդ քայլը կանենք, հաջորդ լուծմանը մղված գործողության կգնանք, բայց հարցը լուծվելու է, կարող է մի ամսով մեջ չլուծվի, երկու ամսով մեջ լուծվի, բայց հարցը լուծվելու է, թող որևիցե մեկի մոտ կասկած չլինի, վստահեցնում եմ ձեզ, որպես քաղաքական մարմնի անդամ եմ ասում, որևիցե մեկի մոտ կասկած չլինի, կոնկրետ անձանց է վերաբերվում։ Բացասական համարում եմ, որ դա կարելի ասել, չգիտեմ, այդ մարդը չգիտի ուղղակի ով է Գրիբոյեդովը եւ ինչ դեր է ունեցել, ինչի համար է մահացել, ինչի համար են իրեն սպանել, հա, ու չգիտեմ, վատ բան չեմ ուզում ասել, վատ բառ չեմ ուզում ասել գնահատական տալու, բայց հավատացեք, որ տեղ կա վատ բառ ասելու, վանդալիզմ է եւ որը անընդունելի է ու որևիցե կա, որևիցե աղերս չունի իրանշած նպատակի հետ ընդամենը աչքի ընկնելու անհաջող փորձ է, որը ի ուրախությունից բոլոր հանրության բոլոր գրեթե շերտերի մոտ բացասական բանալի։ Իհարկե, ու եւ զբաղվում են դրանով։ Միանշանակ պետք է զբաղվեն, դա անընդունելի է։